Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ ֆուտբոլային մեկնաբան Արման Աբելյանին, բարև ձեզ պարոն Աբելյան։ Civilnet-ը ընդհանրապես շատ այսպես ֆուտբոլային բաներ չունի, բայց երբ որ կարևոր իրադարձություններ են լինում, մենք անպայման անդրադառնում ենք, համարելով որ ֆուտբոլը ավելին է, քան պարզ խաղ, ֆուտբոլը չասեմ ամեն ինչ է եւ շատ նաեւ կարևոր նույնիսկ տնտեսության համար չէ կարևոր նշանակություն ունի։ Մեզ սպասում են երկու հանդիպումներ։ Ինչ եք մտածում, դժվար է լինելու Հյուսիսային Մակեդոնիայի եւ Էստոնիայի հետ մեր հավաքականի հանդիպումները։ Ես կասեի շատ սպասված հանդիպումներ, բավականին երկար ժամանակ առանց հավաքականի խաղերի ենք մնացել։ Իհարկե բարդ է լինելու, չնայած պետք է ասել, որ այս ազգերի լիգան նախորդ ազգերի լիգայից շատ է տարբերվում, եթե նախորդում մենք լուրջ շանս կունենայինք առաջին տեղ գրավելու դեպքում դուրս գալ Եվրո, ապա հիմա մունդիալի ընդամենը 2 ուղեգիր է խաղարկվելու ազգերի լիգայով, այսինքն առանձնապես մարզական մեծ բան մեզ չի տալու այս ազգերի լիգան։ Ինչ վերաբերում է մրցակիցներին, ապա Հյուսիսային Մակեդոնիա, Վրաստան շատ ուժեղ հավաքականներ են, ինձ թվում է ընդհանրապես պետք չէ թերագնահատել։ Էստոնիայի հետ դիմակայությունում ինչ որտեղ կարող ենք ֆավորիտ համարվել, բայց մյուս երկու մրցակիցները ըստ իս զորեղ թիմեր են։ Մակեդոնիայի հետ մենք շատ ենք, չէ՞, բաների մեջ ենք գնում, վերջի անգամ էլ նրանց հետ բաների մեջ ընկանք։ 23 ֆուտբոլիստների ցուցակը, որ կարդացիք, նոր գլխավոր մարզչի, առաջի ձեր ռեակցիան ո՞րն էր, ինչ ասեցիք, որ կարդացիք, գիտեիք մոտավոր թե չէ։ Դե մոտավոր պատկերացնում էինք, բայց քանի որ նոր մարզիչ է ու Հայաստանում մինչ այդ չաշխատած, մեզ հետաքրքիր էր նա ինչ ընտրություն կկատարեր։ Դե իհարկե առաջինը որ Մխիթարյանը չկար, ամենաառանցքային բացակայությունը, նաև Գևորգ Ղազարյանը, Սարգիս Ադամյանը, Կարլեն Մկրտչյանը, շատ կարևոր ֆուտբոլիստներ չկային ու նաև նոր անուններն էին հետաքրքիր Ռուսաստանից Խորեն Բայրամյանը, Արշակ Կորյանը ու ամենաուրախալին համենայն դեպս ինձ համար Վահան Բիչախչյանի հրավերն էր հավաքական, վերջապես շատ ծանր վնասվածքից ապաքինվելուց հետո հիմա նա եկել է Դավիթ Յուրչենկոն, այսինքն նորեկները շատ են ու նաև մեր առաջնությունից Բեյմար Ռանգուլոն ու Սոլոմոնի Մեուդոն Փաստորեն Կապարոսը փորձում է նոր հավաքական կարելի ասել ձևավորվել նաև երիտասարդներով, ինչը շատ ուրախալի է։ Տեսեք, դուք հավատում եք, որ չէ, մենք հավատում ենք, որ Կապարոսի ասացին, որ ինքը կապվել է Մխիթարյանի հետ եւ Մխիթարյանն ասել է, որ ինքը հանգստանում է, բայց դուք հավատում եք, որ հենց դա է պատճառը, որ Մխիթարյանը չի եկել։ Անկեղծ ասած, ես օրինակ չեմ հավատում։ Ես էլ ճիշտն ասած չեմ հավատում, իհարկե մենք չունենք ինչ-որ կոնկրետ փաստեր, բայց կարող ենք ենթադրություններ անել։ Նա ասել էր, որ վերջին խաղը անցկացրել է Սևիլիայի հետ օգոստոսի սկզբին ու այդքան էլ լավ մարզավիճակում չէ։ Պարտվել էին այդ խաղը։ Այո։ Բայց օրինակ Մխիթարյանի 8 թիմակիցներ, ովքեր այդ հանդիպմանը հայտավորված էին, իրենց հավաքականներ հրավիրվել են։ Այդ թվում Ջեկոն։ Ջեկոն, նաև Կոլարովը, Ունդերը Թուրքիայի հավաքական, 5 ֆուտբոլիստ Իտալիայի հավաքական, ու բացի այդ, ինձ թվում է Մխիթարյանը այնպիսի մեծ պրոֆեսիոնալ է, բոլորս համոզվել ենք, որ նա այդ գիտեր հավաքականի խաղեր կան առջևում, կարող էր ինչ-որ չափով պատրաստվել, նա գիտեր, որ հաստատ կայանալու են, չէ՞, այդ խաղերը այնպես չէ, որ վերջում նշանակվեցին։ Դրա համար կարելի է ենթադրել, որ ինչ-որ ուրիշ պատճառ կա, հուսով ենք, որ այդ խնդիրը կկարգավորվի ու նա գոնե մյուս հավաքին կմիանա։ Կարող ենք չէ նաև մտածել, որ դա պայմանավորված էր այն վերաբերմունքով, որ արժանացավ նրա մայրը վերջին բանու ժամանակ, ֆուտբոլի ֆեդերացիայի այդ ընտրությունների ժամանակ, չէ։ Կարող է նաև դրա հետ կապված լինել։ Այո, կարող է նաև դրա զուտ որդիական իր զգացումն է փաստորեն արտահայտում։ Դե այսպես որ նայում ենք, երևի թե դա է պատճառը, ուրիշ ինչ-որ տարբերակ, մի բան ասեմ, վերջին օրերին տարբեր անձինք, այդ թվում նաև Ռուբեն Հայրապետյանը, Վարդան Մինասյանը հայտարարություններով հանդես եկան, պաշտպանեցին Մխիթարյանին, ինձ համար անհասկանալի է, թե ումից եւ ինչից են պաշտպանում Մխիթարյանին։ Հարձակումներից, հայհոյանքներից։ Դե գիտեք ինչ, հիմա երկրպագուները միշտ շատ են պահանջում, միշտ կարող են քննադատել, բայց ով կարող է չընդունել, որ Մխիթարյանը վարպետ է, բոլորս պետք է օրինակ վերցնենք, նաև մենք նրանից, բայց կոնկրետ իրավիճակներ կան, հիմա պատճառաբանությունը այնպիսին է, որ քննարկումների տեղիք է տալիս։ Ոչ ոք չի ուրանում, թե նա ինչ արել անցյալում, պարզապես իրավունք ունենք նայել, ինչ որ հասկանալ արդյոք հիմնավոր էր բացակայելու պատճառը, թե ոչ։ Ձեր համար անընդունելի է, եթե պատճառը հենց դա է։
Զուտ որպես Ճիշտ մեկնաբան, ասած, որպես ֆուտբոլային մարդու։ Եթե նայեմ զուտ ֆուտբոլային, իհարկե ինձ թվում է, որ Մխիթարյանը պետք է միանար հավաքականին, բայց եթե կա լուրջ անձնական պատճառ, որը ավելի բարձր է ազգային հավաքականի շահերից, գուցե կարող ենք նաև հասկանալ։ Իդեպ նաև լուրջ ստացանք, արդեն ես BBC-ով լսեցի դա, եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, թե ինչ պրոֆեսիոնալի մասին է խոսքը, չէ՞։ BBC-ն տվեց գիշերը ինչ որ ժամի ես տեսա, որ արդեն վերջնականապես նա դառնում է Ռոմայի ֆուտբոլիստ։ Այն նրա ճամփորդությունը հետաքրքիր էր, չէ՞։ Փյունիկից, Փյունիկ, Շախտյոր, Դորտմունդ, Անգլիա երկու թիմեր եւ վերջապես եկավ եւ Իտալիա։ Շատ օրինակելի է, օրինակ ես զարմանում եմ, որ հիմա նա մեր ժամանակներում է խաղում, բայց հայ շատ ֆուտբոլիստներ կարծես օրինակ չեն վերցնում նրանից պրոֆեսիոնալիզմի եւ այլ առումներով։ Ես մտածում եմ, բա որ նա կարիերան ավարտի, հետո հետագա սերունդները ինչպես են լինելու։ Շատ ցավալ է դա ու մի բան էլ նրա բացակայությունը հավաքականում միայն զուտ խաղային գործոններով չի երևում։ Ֆուտբոլիստները իրենք էլ խոստովանում են, որ երբ Մխիթարյանը դաշտում է, նրանք իրենց վստահ են զգում։ Այսինքն, օրինակ խաղում են Բոսնիայի դեմ, որտեղ կա Միրալեմ Պյանիչը, եթե Մխիթարյանը կիսապաշտպանությունում է, հուշումներ է անում բոլորին, նա նաև դաշտում մարզիչ է։ Այսինքն ֆուտբոլիստ, որը մեծ ճանապարհ է անցել, մյուսները իրենց ավելի վստահ են զգում նրա ներկայությամբ։ Դրա համար նաև այդ տեսանկյունից Մխիթարյանի բացակայությունը շատ կզգացվի։ Շատ սուբյեկտիվ բան ասեմ, իմ համար Մխիթարյան Բոսնիայի 4-2 հաշիվ իմ համար Մխիթարյանի ամենագագաթային խաղն էր, որտեղ ինքը ամեն ինչը դրսևորեց իր, այսինքն այդ խաղը ուղղակի վերջը կարելի է համարել իր գուցե մենք էինք շատ էմոցիոնալ, որովհետեւ ես լրիվ համաձայն եմ։ Օրինակ մի ժամանակահատված կար, մինչև երևի Արմեն Գիլբուդագյանցի գլխավորելը Մխիթարյանի խաղը այդքան էլ չէր գոհացնում, ոչ հասկանալի է, որ միշտ սպասվելիքները մեծ են, բայց մի այսպես հատված էլ կա, որ նա լինելով թոփ մակարդակի ֆուտբոլիստ, պիտի ամեն դեպքում ցույց տա, մենք նայելով հավաքականի խաղը, պիտի զգանք, որ այս ֆուտբոլիստը տարբերվում է։ Մենք որոշ ժամանակ կար, որ չէինք տեսնում այդ ամենը, սակայն համաձայն եմ վերջին շրջանում, մինչև այդ վնասվածքը, երբ վերջին 4 խաղերը բաց թողեց, նա անչափ լավ մակարդակի վրա խաղում էր հավաքականում։ Հիմա Հայաստանում եւ Հայաստանի հավաքականում երբ չկա Հենրիխ Մխիթարյանը, ով կարող է լինել այն մարդը, որի ներկայությունը մյուս ֆուտբոլիստներին այդ ուժը կտա, որ իրենց կողքին կան, որտեղ դուք նշեցիք անուններ, որոնք չկան էլի, Կարլեն Մկրտչյան, Գևորգ Ղազարյան, չգիտեմ, Մկոյան, որը, չգիտեմ, պետք էր կանչել, չպետք էր կանչել, բայց նա էլ հավանաբար նրա ներկայությունը կարող էր այդ ուժը տալ, չէ՞։ Լրիվ համաձայն եմ, հիմա էլ կան այսպես հնաբնակ խաղացողներ, Համբարձումյան, Հարոյան, Արտակ Գրիգորյան, Տիգրան Բարսեղյան, նրանք պետք է առաջատարի որակներ դրսևորեն, օրինակ Տիգրան Բարսեղյանը որոշ հանդիպումներում նախորդ շրջափուլի դա ցույց տվեց, թիմին տարավ իր հետևից, բայց հիշենք մոտ 1 ամիս առաջ Կապարոսը երբ մամուլի ասուլիս էր տալիս, ասաց, որ մենք միայն թիմային խաղի արդյունքում կարող ենք հասնել հաջողության։ Հիմա իսկական պահն է թիմային խաղով հասնելու արդյունքի մենք չունենք շատ լուրջ որակներով տարբերվող անհատ այս պահին հավաքականում, դրա համար թիմային խաղի սպասելիք ունենք մեր հավաքականից։ Բայրամյանից կարծում եմ կարող ենք սպասել։ Նա Հայաստանում, այսպես ասեմ, հա, ֆուտբոլի դաշտում անհայտ ֆուտբոլիստ է, բայց խաղում է Ռուսաստանի առաջնություն բարձրակարգ առաջնությունի վերջո եւ լավագույն թիմերից մեկն է Ռոստովը, չէ, եւ մշտական խաղացողներից մեկն է։ Այո, ու ինչն է ինձ նաեւ ուրախացնում, որ թե Խորեն Բայրամյանը, թե Արշակ Կորյանը ունիվերսալ ֆուտբոլիստներ են, մի քանի դիրքերում, հարձակման համարյա բոլոր դիրքերում կարող են խաղալ։ Օրինակ Մխիթարյանը չկա, Բայրամյանը որպես 10 համար, ենթահարձակվող կարող է խաղալ ու դա նաև մարզչի համար է շատ լավ ու մի բան էլ Կապարոսի հետ կապված փաստորեն նա չունեցավ հնարավորություն անցկացնել ընկերական խաղ մինչև պաշտոնական հանդիպումները դա լուրջ խնդիր կարող է հանդիսանալ ամեն դեպքում մարզիչը ոչ մի փորձարկում չի կատարել իսկ երբ նայենք մրցակից թիմերին Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականի մարզիչը 2015 թվականից է գլխավորում այդ հավաքականը։ Վրաստանի մարզիչը իդեպ Վլադիմիր Վայսն է, որին հիշում ենք Սլովակիայի հավաքականից 2 անգամ հաղթել ենք, 2016 թվականից է։ Նույնը նաև Էստոնիայի հավաքականը անցած տարի է գլխավորել, բայց 1 տարի ունեցել է փաստորեն։ Այսինքն նրանք այսպես իրենց թիմերին լավ են ճանաչում, ֆուտբոլիստների հնարավորությունները լավ գիտեն, իսկ Կապարոսը չունեցավ ընկերական խաղ։ Դա կարող է մեզ շատ խանգարել։
Հիմա ես դες կտամ հարցեր, բայց այս հարցերի պատասխան տալուց եւ պատասխանումից առաջ ես հասկանում եմ մի պարզ բան։ Ինչ հավաքական էլ գլխավոր մարզիչը հրապարակի ցուցակ, երկու մարդ կարող են այսպես մեր նման նստել ու ասել այս սրան չպետք էր կանչել, այս նրան պետք էր կանչել։ Սա շատ սուբյեկտիվ պետք է լինի այս քննարկումը, որ ես հիմա պիտի շարունակենք հասկանալով, որ ամեն մարզիչ ինքն է պատկերացնում, թե ինչպիսի թիմով պետք է խաղա։ Այնուամենայնիվ Սոլոմոն Ուդոն միշտ չէր, որ Շիրակում հանդես էր գալիս եւ իմ կարծիքով այնքան էլ լավ մարզավիճակում չէր։ Չեմ ասում արժեր, չարժեր, ուզում եմ դուք մեկնաբանեք որպես ֆուտբոլային աշխարհի մարդ։ Ուդոն լավ որակներ ունի, նա լավ փոխանցումներ է կատարում։ Իհարկե որպես խլող ֆուտբոլիստ, հա գրողներ քանդող, թե Արտակ Գրիգորյանն է նրան գերազանցում, թե նաև Բեյմար Անգուլոն է գերազանցում, բայց Սոլոմոնի Ուդոն ավելի հուսալի ֆուտբոլիստ է, այսպես ասենք, նա այդքան հաճախ գնդակ չի կորցնում ու կոպիտ սխալներ թույլ չի տալիս մյուսների համեմատ։ Ու մի բան էլ հասկանանք, նույն Անգուլոյի հրավերն էլ շատ քննարկվեց։ Հաջորդ հարցը դա է տալու, խնդրեմ մի անգամ Անգուլոն, որ նախորդ առաջնությունում այդքան էլ չէր երևում, եւ ընդհանրապես ինչքան շատացան լեգիոնականները մեր ֆուտբոլում, ինքը, հա, ձեր նման մասնագետներ իհարկե գիտեին, բայց ֆուտբոլային այսպես լայն լսարաններ իր մասին շատ բան չգիտեին։ Այո, Անգուլոն մի քանի տարի առաջ ավելի շատ էր առանձնանում։ Նախորդ մրցաշրջանը կարելի ասել չստացվեց, որովհետև վնասվածքեր ունեցավ, նաև երբեմն հիմնական կազմում չէր հայտնվում։ Այս տարի սկզբի այս երկու խաղերը բավական լավ անցկացրեց ու նաև հաշվի առնենք, ինչպես նշեցի, Կարեն Մկրտչյան, Ռումյան Հովսեփյան նրանց բացակայությունները գուցե եթե լինեին չհրավիրվեր Անգուլոն կամ չհրավիրվեր Ուդոն։ Ամեն դեպքում Անգուլոն այսպես թիկնեղ ֆուտբոլիստ է, լավ հենակետային կիսապաշտպան, թե փոխանցումներ լավ կատարում, թե գրողներ քանդող է, խաղը լավ է կարդում։ Ինձ թվում է ամեն դեպքում նա կարող է օգուտ տալ։ Իհարկե շատ քննարկվեց նրանց հրավերները ու ինձ այդքան էլ ճիշտ ասած դուր չեկավ երկրպագուների ու որոշ մարդկանց արձագանքը, ավելի շատ կարծես ինչ-որ ռասիստական բաներ էին նկատում Անգուլոյի, Ուդոյի հետ կապված։ Այսպես հիշենք օրինակ Մոնրո Արարատի հրավերը, ճիշտ է նա ինչ-որ կապ ունի Հայաստանի հետ, բայց նա էլ կարծես սևամորթ ֆուտբոլիստ գալիս է հավաքական ու ավելի շատ բացասական արձագանք։ Իսկ երբ գալիս է օրինակ Նորբերտո Բրիասկո Բալեկյանը, որը Հայաստանի հետ կապված է այնքան, ինչքան կապված է Մոնրո Արարատը, ամեն ինչ ավելի այսպես հանգիստ է ընդունվում։ Ամեն դեպքում Ուդոն ու Անգուլոն 5 տարի խաղացել են Հայաստանում։ Մենք նրանց շատ լավ ճանաչում ենք։ Այսքան ժամանակ խաղադաշտում ինչ-որ վատ պահվածք, մարզիչների կողմից կարգապահական ինչ-որ տույժեր նրանց նկատմամբ չենք տեսել, խաղային առումով լավ վիճակում են ու մի բան էլ հասկանանք։ Ամեն դեպքում, եթե նրանք ստացել են քաղաքացիություն, դա չի նշանակում, որ միշտ հրավիրվելու են հավաքական։ Պարզապես մարզիչը իր ընտրության շրջանակը մեծացնում է ու անհրաժեշտության դեպքում կամ կկանչի կամ չի կանչի։ Ունեցել ենք օրինակներ, օրինակ Ալեքսին, հիշում եք Միկայից, որը մեր առաջնություն ամենաշատ խաղ անցկացրած լեգիոնականն է մինչ օրս։ Եթե չեմ սխալվում, ընդամենը 1 թե 2 խաղ անցկացրեց ու վերջ։ Իսկն բոլորը չէ Մարկոս Պիզելի են լինելու ու մի 10 տարի խաղալու են հավաքականում։ Սա պարզապես հնարավորություն է մարզչի համար ավելի մեծ ընտրություն ունենալ։ Այո, կրկնենք, որ ռասիզմը տեղ չունի ֆուտբոլում եւ անթույլատրելի է, ես էլ եմ համարում անթույլատրել են նման հայտարարություններ, նման մեկնաբանություններ։ Ես հիմա կտամ մի քանի ֆուտբոլիստների անուններ եւ փորձենք հասկանալ, թե նրանք չէին կարող արդյոք օգուտ տալ Հայաստանի հավաքականին։ Ժիրայր Մարգարյան։ Համաձայն եմ, որ նա ձախ պաշտպանի դիրքում կարող էր հրավիրվել։ Բայց վերջերս աչ է խաղում։ Այո, աչել, քանի որ այնտեղ նաև Աղվան Դավոյան կար Շիրակում, աչել, բայց նրա հիմնական դիրքը ամեն դեպքում ձախն է ու հավաքականի համար խնդրահարույց դիրք է։ Վերջին ժամանակաշրջանում ձախ դիրքում Կամո Հովհաննիսյանն է խաղում։ Մենք Լևոն Հայրապետյանից հետո այդպես նոմինալ ուժեղ ձախ պաշտպան համարը չենք ունեցել։ Համաձայն եմ, կարող էր հրավիրվել, պաշտպանությունում լավ է աշխատում, գրողներին միանալու առումով գուցե կա ավելացնելու տեղ, բայց երիտասարդին կարելի է շանս տալ։ Այո, Օզբիլիս Արաս, հնաբնակներից մեծագույն վարպետ, իհարկե բոլորս էլ դա գիտենք, բայց ավելին է պետք ցույց տալ։ Փյունիկում համենայն դեպս այս առաջին խաղերում նա լավագույն ֆուտբոլը չցուցադրեց ու այդ դիրքում մեծ մրցակցություն կա հավաքականում, բացի ամր Ադամյանը հիմա չկա, նաև Տիգրան Բարսեղյանն է լավ մարզավիճակում, Արշակ Կորյանը ու Օզբիլիսը նաև ֆունկցիոնալ առումով էլ պետք է ավելացնի, լավ մարզավիճակ ձեռք բերի։ Մալաքյան եղբայրներից մեկը։
Գոր կամ Էդգար Գոր Մալաքյանը։ Գոր Մալաքյանը Փյունիկում ավելի շատ է խաղում, քան անցած տարի Արարատ Արմենիայում, բայց իր լավագույն մարզավիճակը ձեռք չի բերել։ Օրինակ ուղիղ 1 տարի առաջ, երբ նրան չհրավիրեցին հավաքական, ես բարձրաձայնել եմ այդ մասին, որ Արարատ Արմենիայում այն հայտնի Եվրագավաթային մրցաշրջանում նա լավագույններից մեկն էր Արարատ Արմենիայում, բայց չհրավիրվեց հավաքական։ Այն ժամանակ ես կպնդում էի, որ նա պետք է, հիմա չի ասի այդպես, կարող էր լինել, բայց նա ինչ-որ ակնհայտ, որ ասեմ պետք է լիներ, չէ։ Գեղամը Հարությունյան, այ Գանձասար-Կապանի, թե իր դիրքը արդեն զբաղեցված է, որտեղ որ պիտի ինքը խաղար։ Հա, ես ամեն դեպս այդպես եմ նայում, երկու հարձակվող Կարապետյան ու Բալեկյան տարբեր ոճերի հարձակվողներ են ու երևի թե Կարապետյան, Գեղամ Հարությունյան նրանց միջև ընտրություն է կատարվել։ Գեղամ այն ֆուտբոլիստներից է, որ կրկին երկրորդ հարկում լավ է խաղում, ունի առաջատարի որակներ, նա թիմին տանում է իր հետևից, նա կռվող, պայքարող, նրան նայում ես, ուզում ես այսպես գնալ պատերազմ նրա հետ, այսպես ասենք, ու իհարկե շատ կուզեի որ հրավիրվեր, ինչն է ինձ համար ցավալի, նա մինչև օրս շանս չի ստացել հավաքականում խաղալու գեթ 1 րոպե։ Թե ընկերական խաղերի է հրավիրվել, թե պաշտոնական, բայց մարզիչները չեն տվել շանս, նա արդեն 30-ն անց է։ Շուտով կլինի։ Ես նաև մի բանի ուշադրություն դարձրեցի։ 23 հրավիրված հավաքականի ֆուտբոլիստներից 9-ն են, որոնք Հայաստանի առաջնությունում են խաղում, եւ այդ 9 ֆուտբոլիստներից 6-7-ը թիմերում են, որոնք զբաղեցրել են նախորդ առաջնությունում 6, 7, 8-րդ վերջի տեղերը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ առաջատար թիմերը ավելի շատ խաղում են լեգիոներներով, Արարատ Արմենիան, նաև Ալաշկերտը, Նոան խաղեր լինում, ընդհանրապես հայ չկար։ Ցավոք կա այդպիսի բան, բայց օրինակ Արարատ Արմենիայում կան լավ երիտասարդ ֆուտբոլիստներ, ովքեր շուտով կարող են համալրել հավաքականը, նույն Արթուր Դանիելյան, Ալբերտ Խաչումյան, ֆուտբոլիստների դեպ ովքեր ԲԿՄ-ից են վերադառնալու, ԲԿՄ-ում մենք տաղանդների մի կույտ ունենք, որոնք հուսով եմ կարդարացնեն իրենց շուտով։ ԲԿՄ-ի հետ կապված մի հույս էլ ես ունեմ անունը փոխենք, էլի ԲԿՄ-ն ինչ է, այսինքն Սովետ միությունը գալիս է, մանավանդ որ լոկոմոտիվ էլ ունենք, եւ որ ԲԿՄ-ն լոկոմոտիվն են խաղում, մի քիչ բան է ստեղծվում։ Խորեն Բայրամյանի մասին խոսեցինք, Վահանը Բիչախշյան, արժեր չէ նրան բերել այնուամենայնիվ, որտեվ Արևելյան Եվրոպայի լավագույն առաջնություններից մեկի երկրորդ տեղում ընթացող թիմի ռմբարկուն է։ Ընդհանրապես առաջնության լավագույն ռմբարկուն է։ Այո, առաջնության ճիշտ եք ասում, այո։ 21 տարեկան է Վահան Բիչախչյանը, շատերը կարող են ասել, որ երիտասարդ է, բայց ներկայիս ֆուտբոլում 21-ը արդեն լուրջ տարիք է համարվում։ Եթե չլիներ այն չարաբաստիկ վնասվածքը, ավելի շուտ էլ կարող էր հրավիրվել, նա մոտ 1 տարի չխաղաց, բայց որակներով բավական հզոր ֆուտբոլիստ է, լավ տեխնիկա, նաև ռմբարկուի տվյալները հիմա ցուցադրում։ Ու ինչն է նրան նաև տարբերում, ես վստահ եմ, որ նա մենթալիտետի խնդիր չի ունենա, ինչպես շատ այլ հայ երիտասարդ ֆուտբոլիստներ։ Հաշվի առնելով, թե նաև ինչ ընտանիք ունի նա, նաև Վարդան Բիչախչյանի գործոնը նվիրված է ֆուտբոլին, աշխատում է, համոզված եմ մեծ ապագա կունենա։ Հուսով եմ նաև շանս կստանա, վերջո պետք է որոշ պահերի մարզիչը համարձակություն դրսևորի երիտասարդին շանս տա, եթե նա արժանի է։ Կապարոսը հայտնի է երիտասարդների հետ լավ աշխատանքով, հուսով եմ, որ Բիչախչյանը շանս կստանա։ Առանց բարձրակարգ առաջնության, ազգային առաջնության ակումբային մենք կարող ենք մտածել, որ մենք լավ հավաքական կունենանք։ Արդյոք մենք մեր առաջ սխալ խնդիր չենք դնում, այսինքն մենք մի բան ենք ուզում, բայց այդ բանին հասնելու համար մի այլ բան չունենք, չէ՞։ Ինչ եք մտածում։ Ընդհանրապես մենք պետք է հասկանանք մեզ ինչ է պետք, լավ առաջնություն, թե լավ հավաքական։ Իհարկե հիշենք մի քանի տարի առաջ մոտեցումը այլ էր մեր առաջնությունում։ Նույն Փյունիկը, այլ թիմեր եւս ավելի շատ հայերով էին խաղում, բոլորը ասում էին մենք պատրաստում ենք ֆուտբոլիստներ հավաքականների համար։ Առաջնությունը լավ մակարդակի վրա չէր, բայց որոշ երիտասարդներ խաղաժամանակ ստանալով հետագայում հայտնվեցին հավաքականում, ինչեւ այսօր էլ խաղում են։ Հիմա մոտեցումը մի քիչ այլ է։ Ինձ թվում է այստեղ ակումբների հարցն է ավելի շատ, կոնկրետ ակումբը ինչ է ուզում։ Հիմա ակումբները ավելի շատ մտածում են առաջնում լավ խաղան, եվրագավաթներ գնան, իսկ հայ ֆուտբոլիստները, ովքեր պիտի լինեն հավաքականում, պիտի փորձեն գնալ այդ ամենի հետևից, այսինքն համապատասխանեն այդ մակարդակին։ Չենք կարող անընդհատ ասել այս ֆուտբոլիստին շանս տվեք, նրան շանս տվեք։ Ամեն դեպքում թեկուզ երիտասարդ ֆուտբոլիստը հայկական ակումբում լեգիոներներով լցված պիտի ինչ-որ արդյունք ցույց տա որոշակի, որ խաղաժամանակ ստանա։
Ես այսպես եմ պատկերացնում, ոսկե միջին, այսպես ասենք, ունենանք լավ հայ ֆուտբոլիստներ, ունենանք լավ լեգիոներներ, մեր առաջնությունն էլ կլինի լավ, նորմալ մակարդակի վրա ու հավաքականն էլ կսնուցվի։ Չպիտի լինի մեկը մյուսի հաշվին, այսինքն ամեն ինչ զոհաբերենք, առաջնությունը պետք չէ։ Ես օրինակ շատ եմ ուզում, որ մենք ունենանք լավ առաջնություն։ Ես երբեք համաձայն չեմ լինի, որ մենք առաջնությունը զոհաբերենք հանուն հավաքական։ Վերադառնալով Անգուլոյին ուզում եի հարցնել, ինքը իր ազգային հավաքական երբևիցե հրավիրվել է, ես չեմ։ Դա սա ինչ է նշանակում։ Ավելի բարձր է նրանց հավաքականը, որտեղ ինքը որ Դե Կոլումբիայի հավաքականը հզոր թիմ է, ինձ թվում է շատ դժվար շատ դժվար կլինի։ այո, Մանավանդ Հայաստանի առաջնությունից հետո այնտեղ գնալ։ Պարզ է։ Եվ վերջում ուզում եմ վերադառնալ նորից հավաքականին, ինչ ակնկալենք։ Կարող ենք սպասել օրինակ 2 հաղթանակ, թե սա իրատեսական չէ։ Կոնկրետ այս երկու խաղերում Այս երկու խաղ, ամսի 5-ին եւ 8-ին, սեպտեմբերի 5 եւ 8։ Ես օրինակ կոնկրետ Էստոնիայի հետ խաղից կոնկրետ հաղթանակ եմ այսպես ցանկանում, որովհետեւ ինձ թվում է մենք մեր ֆուտբոլիստներով, մեր կարգով ընդունակ ենք հաղթել Էստոնիային։ Մակեդոնիայի դրսում ենք խաղալու, շատ դժվար է լինելու, եթե նայենք մակեդոնացիների հանդիսականների են խաղում։ Հանդիսականների գործոնը այդքան էլ հաշվի չեմ առնում, օրինակ երբ խաղում ենք վերջին անգամ այնտեղ, այդ մեծ ստադիոնը համարյա դատարկ էր, մարդ էլ չկար։ Ավելի շատ նայում եմ թիմին, ընդամենը մեկ ֆուտբոլիստ կա Մակեդոնիայի առաջնությունից, մյուսները դրսից են Իսպանիայի առաջնություն, Անգլիայի առաջնություն, այո, լավ ֆուտբոլիստներ են, շատ լավ ֆուտբոլիստներ ունեն, ես զարմանում եմ, որ ինչ-որ թերագնահատում են երբեմն Մակեդոնիային, հիշելով այն 4-0-ն, այստեղ հաղթեցինք, բայց շատ պետք չէ ֆիքսվել դրա վրա։ Ամեն դեպքում դրսում մեզ Մակեդոնիայի դժվար է լինելու։ Այս բանը ես չեմ կարող ասել, իհարկե ցանկանում ենք հաղթանակ, բայց դժվար է ասել հանդիպումը ինչպես կդասավորվի։ Հիշենք օրինակ անցած խաղը դրսում էլի։ Հենց սկզբում 11 մետրանոց եղավ ու խաղը այսպես փուլ եկավ։ Դժվար է ասել թե ինչ ընթացք ունենա ամեն դեպքում հանդիպումը, բայց գոնե 4 միավոր հուսամ կվաստակենք այս երկու խաղերում։ Բայց Էստոնիան էլ կարծեք թե պինդ հավաքական է եւ Հայաստանի դեպ Հայաստանի ֆուտբոլիստներից մեկը այո, Իլիա Անտոնովը խաղում է այդ հավաքականում։ Մի ֆուտբոլիստ էլ կար, Նիկիտա Բարոնովը Ալաշկերտում էր, վերջերս հեռացավ։ Ուղղակի դե գոնե Էստոնիայի հետ ցանկանում ենք 3 միավոր, ես չեմ թերագնահատում այդ հավաքականին, բայց մեր ընտրանին իր ներուժով կարող է հաղթել էստոնացիները։ Իսկ ընդհանուր մենք խմբում կարող ենք հավակնել առաջին տեղին, թե բարդ, շատ բարդ կլինի, որովհետև բարձրակարգ մի թիմ էլ կա մեզանից գոնե բարձրակարգ եւ այդ բարձրակարգությունը նաեւ Սովետ միության ժամանակվանից էլ գալիս, չէ՞։ Այո։ Իդեպ կոնկրետ խնդիր կա, ես հիշում Կապարոսի կոնկրետ խնդիր դրվել է։ Կապարոսի նշանակումից հետո Արմեն Մելիք-Բեկյանը ասաց, որ առաջին տեղը զբաղեցնելու խնդիր ենք դրել ու մարզիչն էլ ասել է, որ դա իրատեսական է, այսինքն նա պատկերացնում է այդպես մեր Հյուսիսային Մակեդոնիայի Վրաստանի միջև երևի թե հիմնական պայքարը կգնա, Վրաստանն էլ ֆուտբոլը ընդհանրապես այնտեղ շատ լուրջ տեմպերով աճ է գրանցում, Մակեդոնիան հուսով եմ որ կպայքարենք, բայց չի ասի թե մեր շանսերը շատ ավելի բարձր են դասում, քան այն Վրաստանի երկու։ Այո, դժվար է լինելու, բայց տեսնենք ամեն դեպքում։ Շատ շնորհակալ եմ եւ մեր հավաքականին մաղթենք իրավամբ հաղթանակներ։ Այո, միանում ձեր կարծիքին։ Հիշեցնեմ, որ Civilnet-ի տաղավարում այսօր մենք զրուցում էինք ֆուտբոլից եւ այսօրվա իմ հյուրն էր մարզական ֆուտբոլային մեկնաբան Արման Աբելյանը։ Շարունակեք հետևել Civilnet-ին։